թե ռուսական եւ թե եվրոպական փիլիսոփայական միջավայրում խոսում են մասին, որ մեր միջից, մեր կրկից, մեր ծոցից, չգիտեմ, մեր կողքից, մեր եղբայրությունից, ուրեմն մեկը այսօր Եվրոպայում հայտնվել է որպես եվրոպական, համաեվրոպական մշակույթի նվաճող, Ալեքսանդր Մակեդոնացի։ Մենք սովորաբար գնում ենք Եվրոպա կամ Ռուսաստան ուրիշ նպատակներով, բայց բարեբախտաբար պատմությունը ցույց է տվել, որ մշակույթը նաև մենք երբեմն երջանիկ պատահություններով կարողանում ենք նվաճել։ Կարեն Սվասյանը մեր կարծում եմ, որ ինձ համեստությունը հիմա չափերի մեջ է դնում, որ ավելին չասեմ, բայց ես չեմ ասողը մեր ժամանակների փիլիսոփայության մեծ դեմքերից, որի գերմաներեն, ռուսերեն տասնյակ կրկերը անմիջապես ուղղակի փիլիսոփայական մտքի մեջ, այսպես ասած, հետք են թողնում, խոսակցության նյութ են դառնում եւ այլն եւ այլն։ Անհարմար է, որ մինչև այսօր Կարեն Սվասյանը հայերեն գիրք չունի, իրերի բերումով ինքը գրում է գերմաներեն եւ ռուսերեն, հայերեն չի գրում, չնաձուզնա կգրի։ Բայց ասեմ, որ ես տվյալ դեպքում նկատի ունեմ իր տաղանդը, ոչ թե իր ցանկությունը։ Բայց կարող ենք թարգմանել, եթե։ Հա, դե ես հենց դրա մասն եմ ուզում եմ ասել։ Հայերենը խոսում է, էլ խոսում։ Հա, ես դրա մասն եմ ուզում եմ ասել, որ մենք նախաձեռնել ենք Կարեն Սվասյանի ծրվում մի գիրք հրատարակել, ուրեմն գրքի մոտավորապես 70-80% եթե ոչ ավելին արդեն թարգմանված է, եկող տարի մենք առիթ կունենանք կարդալու այդ գիրքը։ Այստեղ նստած են գրքի թարգմանիչներից, տաղանդավոր թարգմանիչներից մի քանիսը, եւ այսպեսով կվերացնենք նաեւ այդ բացը։ Նո, մնացածը ես չգիտեմ ինչ ասեմ, ուրեմն այսօրվա թեմայի մասին մի երկու խոսքով։ Մենք մտածում էինք Կարենի հետ, թե ինչի մասին այս հանդիպման ժամանակ խոսի, եկանք այն եզրակացության, որ քանի որ այսպես ասած քաղաքագիտական պոլիտոլոգիայի միտքը Հայաստանում այսօր զբաղված է շատ ու շատ հարցերով, բայց զբաղված է շատ քաղաքականացված մակարդակի վրա, եթե չասեմ նաև տնտեսական, սոցիալական հարաբերությունների եւ այլն եւ այլն։ Մենք որոշեցինք անդրադառնալ մի թեմայի, որը կոչվում է Ռուսաստան։ Ես դիտմամբ եմ ասում թեմա, որովհետեւ Ռուսաստանը, ես չգիտեմ, հայ ժողովրդի համար, հայ մարդու համար ինչքան է թեմա, Ռուսաստանը մեզ համար ավելի շուտ արտագաղթելու տեղ է, խոպանի տեղ է, փողաշատելու տեղ է եւ այլն եւ այլն, բայց ասել թենք Ռուսաստանը որպես մշակութաբանական երևույթ, ռուսական պետությունը որպես մշակութ, ռուսական մշակույթի արտահայտություն լավ գիտենք, լավ ճանաչում ենք, ես չէի համարձակվի դապրոնդել։ Կարեն Սվասյանը զբաղվում է Ռուսաստանի, ինչպես նաև Եվրոպայի քաղաքական ճակատագրերով նաև, իհարկե ոչ որպես պոլիտոլոգ կամ քաղաքական ագետ, այլ որպես փիլիսոփա, որպես մշակութաբան, որպես հոգևոր մարդ։ Գոյություն ունի այսօր հոգևոր Ռուսաստան։ Այդ հոգևոր Ռուսաստանը ինչ հեռանկարներ ունի, այդ հոգևոր Ռուսաստանի հետ մեր կապը որ շերտի, որ պլաստի վրա պետք է լինի, ահա այս հարցերն է, որ ինձ թվացել է, որ մեզ կարող է հետաքրքրել, եւ մենք խնդրել ենք, որպեսզի մեր շատ սիրելի ընկերը խոսես հարցերի մասին։ Դա չի նշանակում, որ ինքը մենակ այդ հարցերի մասին պետք է խոսի, թող Կարեն ջան, դու կարող ես խոսել ինչի մասին ընդհանրապես ուզենաս։ Վերջում ինձ թվում է, որ մենք հարց ու պատասխաններով այն ինչ որ ուզենայինք դրանից դուրս Կարեն Սվասյանից քամել կքամենք։ Շնորհակալություն։ Ես քանից հետո սուս մնայի լավ կը։ Լավ, քայնեմ երևի։ Տարածած, կարած կանես։ Սկսեմ քամնել։ Կանգնած, բարի երեկո, բարի երեկո, սիրելի բարի կողմեր, ես մի բան եմ ուզում ասել, նախ եւ առաջ, հայերեն լեզուն, իմ մայրենի լեզուն է, ես հայ եմ, որում 100% ամոց, հայ, 100. 102-ս, նույնիսկ կարելի ասել 102. Չկա այդքան, որը ներ կլների է, լեզվի տեսակետից, ունեմ պրոբլեմներ եւ ձեզ խնդրում եմ ներողամիտ եղեք։ Ներողամիտ եղեք,
չեմ ուզում շատ խորանամ, բայց ինչպես շատ խորանալ չեմ ուզում, միայն կարող եմ ասել, որ բախտի բերմամբ կամ հենց հակառակը, չբերմամբ, իրերի բերումով, ռուսերեն լեզուն էր իմ լեզուն, որ գրում էի, դասախոսում էի, հետո որ գնացի Գերմանիա, 20 տարի ապրում եմ արևմուտքում, անցա գերմաներեն լեզուին, և հայերեն լեզուն մնաց, ինչ ասեմ, սա մի պոտենցիա է իմ մեջ, ես գրում էի և գրում եմ ռուսերեն, գերմաներեն, խոսում եմ ռուսերեն ու գերմաներեն, այսինքն դասա խոսում եմ, հայերեն դժբախտաբար այդ բանը չեմ անում, վատ կլինի այսօր իմ հայերենը, ես խնդրում եմ ձեզ ներողամիտ եղեք, բայց իմ ռուսերենի և իմ գերմաներենի ակունքները, արմատները հայկական, հետ ինձ ուժա տվել և տալիս, ես խոսեմ հայերեն, եթե պրոբլեմներ ունենամ, խնդրեմ ձեզ օգնեք, խնդրեմ օգնեք, եթե մեծ պրոբլեմները լինի, ես ինչեր եք խոսել, ինչ որ մի ձերի խոսեմ, ինչ որ մի հանգիստ խոսել, հանգիստ խոսել, ինչի մասին պետի խոսել, Սաստանը թեմա չի որտա, թեմա չի, չէ, թեմա չի, Հակա թեմայա, Սի ումոմ նե պանյած, и другими частями тела тоже. Да, да. Теми гидем, инчу ма бане. Ес ксксем Ակնհայտ банелиц, Ակնհայտ ирериц. Ակնհայտը այն է, որ մինչև այդ դեպքերը պատահեցին, մինչև սովետական Ռուսաստանը կար հետո և վերացավ, այս պրոբլեմը գոյություն չուներ, այս հարցը գոյություն չուներ, պրոբլեմը գոյություն ուներ մի չհեղափոխություն Ռուսաստանում, և մենք գիտենք, որ մի հզոր մշակույթ է եղել փիլիսոփայություն Ռուսաստանում, այս Սիրեբրյունի վեգ, այդպես են անվանում դա, այսօր, և հեղափոխությունից հետո այդ պրոբլեմը վերացավ, պրոբլեմը վերացավ, որովհետև վերացավ Ռուսաստանը, ծակեց մի նոր ինչ-որ մի երևույթ, մի նոր ինչ-որ մի իր, սովետական միություն, այդ սովետական միության մեջ նաև մենք էինք, և ինչպես մի կին ասեց, ես հիշում եմ, Գորբաչովի ժամանակ էր դա, որ մոստի, ինչ-որ մի հերոստատասային մոստի ժամանակ ասեց, որ մեր սովետական միությունում սեքս չկա, շատ ճիշտ ասեց իմ ջայլոց, որտև չկար, Աստված գիտի, թե ինչ կար, բայց այդ չկար, չկար նաև այս պրոբլեմը, սա մի ինչ-որ տարօրինակ զուգահեռ, որ ես անում եմ, բայց պրոբլեմը չկար, երևի նույն պատճառով չկար, որով նաև այն բանը չկար, ասաց բանը. Պրոբլեմը ծագեց, երբ այդ սովետական միությունը վերացավ. Երբ սովետական միությունը վերացավ, կար մի էյֆորիա, ես հիշում եմ, ես ապրեցի, մենք ապրեցինք այդ էյֆորիան Հայաստանում, դա ինչ տարիներ էր, դա ինչ ժամանակներ էին, տևեցին կարճ, մենք կարծում էինք, բոլորս կարծում էինք, որ էսա, սկսվեց, ինչը սկսվեց, ազատություն, ազատությունը սկսվեց, բայց դա ազատություն էր որոշ բաներից, շատ բաներից, ազատվեցինք, հետո մի պահ եղավ, որ մի ուրիշ հարց ծագեց, ազատություն ինչու համար,
ազատ եմ, ինչու համար, ինչ պետք է անեմ, այդ տեղից սկսվեց։ Գիտեք ինչի նկատի ունեմ, սա մի պարզապես մի շատ տխկուր երևույթ է, տխկուր։ Ռուսաստանը մինչև հեղափոխություն գոյություն ուներ, կասկածելի գոյություն էր, երկու դար էր գոյատևել Պետրոսից, եթե վերցնենք, որովհետև մինչև Պետրոս առաջին Ռուսաստանը դա մի անգիտակցական, Պետրոսից սկսվում է Ռուսաստանը և այդ սկիզբը Եվրոպան է, դա հայտնի բան է, նա գնաց Եվրոպա, երիտասարդ թագավոր, Եվրոպայում սիրը արվեց, Եվրոպային վրա, հետ եկավ և փորձեց այդ Եվրոպան բերել հետը, հայտնի է, թե ոնց բերեց, աբսուրդը սկսվում է հենց դրանից, դաժան օրենքներով, դաժան միջոցներով փորձում էր Ռուսաստանը արմատավորել, Եվրոպան արմատավորել Ռուսաստանում։ Ոչ մի եվրոպացի դա չի հասկանա ու չի հասկացել, թե ոնց կարելի է հրամանով, ոնց կարելի է ուժով, բռնությով, բռնությամբ արմատավորել օտար բաներ, օրինակ առավոտյան օղու փոխարեն սուրճ խմել կամ սապրվել, նման բաներ, բայց գիտեք ինչ, ոչ մի տեղ դա հնարավոր չէր լինի իրականացնել, ոչ մի տեղ, ամեն տեղ դա կլներ աբսուրդ, Ռուսաստանում շատ կարճ ժամանակով, շատ կարճ ժամանակի ընթացքում պարզվեց, որ սա իրականություն է, Պետրոս առաջինից հետո, մի քանի տասնամյակ հետո պարզվեց, որ սա իրականություն է, սա Եվրոպա է, ունեին մի շերտ, այդ շերտը ինչ-որ մի առումով ավելի եվրոպական է, քան եվրոպացի, Դոստոևսկին 19-րդ դարի վերջին գրում էր, որ ռուսը ավելի եվրոպացի է, քան եվրոպացիները, ինչ-որ առումով դա հասկանալի է, մի զարմանալի հատկություն ունի այդ ռասան, որ իրանք ընկալող, այդ ներծծող, այդ ընդունակությունը, այդ տաղանդը, բայց դժբախտաբար առանց ինչ-որ մի կայուն արմատի, առանց ինքնույության։ Ես Ռուսաստանի մասին եմ խոսում, հետո ժամանակին երևի փորձեմ Հայաստանի հետ կապել, դա մի փաստ է, որը շատ վաղուց ակնհայտ է դարձել, որ չկա սուբստանտիվ, ռուս բառը դա ածական է, գոյական չկա, ասում են ռուս մարդ, որտև ռուսը դա ածական է, հենց դա է նկատի ունեմ, կա մի ինչ-որ որակ, բայց այդ որակի կրողը, տանողը, սուբստանցը, չկա, չկար և չկա, մի պահ եղավ, մտացում էին, որ դա կլնի թագավորը, Սամադիրժավը ասացը, հետո ուղափար եկեղեցին, երկու դեպքում էլ պարզվեց, որ սա պատրանքներ են, պարզապես պատրանքներ, այսօր դա ակնհայտ է բացարձակապես, թագավորական գաղափարը Ռուսաստանում այսօր կատակ է, ուղղակի կատակ, իսկ ուղղափար եկեղեցու գաղափարը ավելի վատ, այդ մեկ, մի կողմից,
Երկրորդ հարցը, որ երբ կործանվեց էս ամբողջ իմպերիան, ստեղծվեցին անկախ հանրապետություններ, Հայաստանը մեկն է դրանցից։ Այդ էյֆորիան, որ մենք ապրեցինք 80-ական տարիների վերջին, 90-ականների սկզբին, դա սովորական երևույթ էր, միշտ այդ կործանումների ժամանակ էյֆորիա է ստեղծվում, դա պարզ է, հավի գլուխն էլ, որ կտրես, բազում է, մի հեսի միջ կան։ Մեր գլուխը կտրեցին, մենք վազում էին, միտինգներ էին կանում, չգիտեմ, այդ էյֆորիկ վիճակի մեջ էինք առանց պատկերացնելու, թե ինչ ա գալու, ինչ եկավ, դա այսօրվա օրն ա, ես Երևան գալիս էի հաճախակի, ես վերջերս չէր հաջողվում, բայց հիմի նորից եկել եմ, և կարող եմ ասեմ իմ տպավորությունը Երևանից, սա ուրորտային քաղաք է, պարզապես ուրորտային քաղաք, առավոտ, գիշեր, ուրորտ, ես չգիտեմ, և պատոր է ասել, ինչ ասել, մենք շատ տարօրինակ տպավորություն ունենք, տպավորությունը այն ա, որ մարդիկ ապրում են կաֆեներում, այդ կաֆեներն էլ քիչ չեն, ամբողջը մի կաֆե է, սա ինչ-որ մի հիպնոզի ձև ա, սա ինչ-որ մի ինքնաբթացման միջոց ա, որովհետև հնարավոր չի մի ժողովուրդ, որ մենք մի ժողովուրդ պատկերացնենք, որը իդեա չունենա, գաղափար, ամեն ինչ պտտվում է այդ հարցի շուրջը, որն է Հայաստանի գաղափարը, որն է Հայաստանի իդեան, որն է Ռուսաստանի գաղափարը, Ելցինը ժամանակին պատվեր տվեց և Ռուսաստանի մտավորականներ, ես չգիտեմ քանի հոգի, աշխատում էին այդ հարցի շուրջը, փնտրում էին, փորձում էին բնութագրել ռուսական գաղափարը, թե ինչ ա ռուսական գաղափարը, բանը նրանում ա, որ սա մի մեծ սխալ է, մի մեծ պատրանք, մի մեծ, ոնց ասեմ, հիմարություն, գաղափարը չեն փնտրում, գաղափարը ստեղծում են, գաղափարը ինչ-որ մի տեղ ընգած չի, որ գնաս, գտնես և բնութագրես, գաղափար չկա, ընդհանրապես չկա, ինչ չկա, կան մարդիկ, այս մարդիկն էլ տարբեր մարդիկ են, այս տարբեր մարդկանց մեջ կան շատ քչերը, որոնք ընդունակ են գաղափար ստեղծել, կամ չէ, եթե չէ, դա պարզվում ա շատ շուտ, ապա այդ պատկերացումները, պանյատ է, ոնց եմ ուսում, հասկացողությունները, ինչպիսին են ժողովուրդ, երկիր, ես չգիտեմ, հայրենիք, դրանք վերանում են, պարզապես, դրանք կարող են գոյատևել մի կարճ ժամանակ, երկար դժվար, մի քանի տասնյակ տարիներ, ոչ ավել, եթե չի գալիս կյանքը, եթե չի գալիս էգզիստենցիան, այսինքն, որ մարդ ապրի այդ գաղափարով, ընդվորում պետք չի, որ գաղափարը գլխում լինի, պետք չի, որ ամեն մի հայ կամ ամեն մի ռուս կամ ով ասեմ, այդ գաղափարը գիտակցի, մենք չենք գիտակցում մեր օրգանական պրոցեսները, ամեն միշտ, ոնց եմ ասում, նյութապականում, ոչ ոք դա չի գիտակցում, ոչ ոք չի գիտակցում շնչարություն, չգիտեմ է, մարսողական պրոցեսներ, ոչ ոք, սա օրգանական պրոցեսներ, բայց մենք, որ ապրում ենք, մենք շնչում ենք ու արտաշնչում
միջինը 18 անգամ ռոպեվա մեջ, ոչ ոք դա չի գիտակցում, բայց դա մեր կյանքն է։ Եվ ես կարծում եմ, որ ժողովրդի մշակույթային գոյությունը, այսինքն հոգեկան հոգևոր գոյությունը, այնպիսին պետք է լինի, կարող է լինի միայն այնպիսին, որ դա համեմատվի օրգանական գոյության հետ, այսինքն այնպես ինչպես մենք շնչում ենք, այնպես ինչպես օրգանական ապրում ենք, ֆիզիոլոգիական ապրում ենք, այնպես էլ պետք է սա լինի գաղափարի իմաստով։ Մեծ ամասությունը գաղափարից ոչ մի պատկերացում չունի, ոչ մի պատկերացում չունի։ Իտալացիները 14-րդ դարում Ֆլորենցիայում գաղափար չունեին, թե ինչ է Ֆլորենցիան, թե ով է Դանտե, բայց գիտեք ինչ կա, այս բաները, որ ստեղծվում է, որ այդ գաղափարը սկսում է մեկի միջոցով, շատ քչերի միջոցով, քչերն են, որ դա անում են, հետո դա դառնում է գոյության մի ձև, այդ գոյության մի ձևը մասսայական, անգիտակցական է, գիտակցությունը դառնում սա քչերի մեջ, այդ քչերը դա ժողովուրդն է, ընդհանրապես մենք պետք է տարբերենք շատ խստորեն երկու հասկացություն, ժողովուրդ և բնակչություն, Եվրոպայի մեծագույն ողբերգությունը կայանում է նրանում, սկսած նոր ժամանակներից, Հոբսից, Ռուսոյից, Լոկից, որ նրանք այդ երկու հասկացությունը չեն տարբերում, այսինքն չեն տարբերում ժողովուրդը բնակչությունից, չեն տարբերում որակը քանակից։ Բնակչությունը դա սա ստատիստիկա է, ժողովուրդը սա որակ, ժողովուրդը միշտ ռեպրեզենտատիվն է, ոնց են ասում, ներկայացչականը, դեմոկրատիա, որ ասում են, սա ոչ թե 1-2 000, 5 000 կամ 100 000, սա իմ ներկայացչականը, այսինքն մի քանի հոգի ներկայացնում են ժողովուրդը, միշտ եղել է այդպես, որտեղ ժողովուրդ հասկացությունը հենց քանակի հետ ոչ մի արմիջություն չունի, հենց անցնում է քանակին, դա դառնում է բնակչություն, ստատիստիկա։ Եվ շատ հետաքրքիր է, որ հենց նոր ժամանակի հայրերը, անգլիական և ֆրանսիական հիմնականում, նույնացրին այս երկու գաղափարը, այս երկու հասկացությունը, ժողովուրդ և ստատիստիկա, ինչպես նաև, և սա երևի ավելի սարսափելի է, մարդ և քաղաքացի, մարդ և քաղաքացի բացարձակապես տարբեր հասկացություններ են, բացարձակապես, այսինքն քաղաքացին մարդու մի կողմն է, մի 1/3 կարելի ասել, այսօրվա օրով մարդ չի տարբերում այդ բաները, ֆրանսիական դեկլարացիայում 1789 թվականի մի շնչի վրա է դա, մի շնչի վրա, դեկլարացիա պրավ, իրավունքներ, ում իրավունքներ, մարդու և քաղաքացու, շատ հետաքրքիր եվա, էդ ինչի եվա, մարդու և քաղաքացու, ընդ որում ֆրանսիական տարբերակով սա ուղղակի կուրիոզ է, որտեղ ֆրանսիական լեզուն մարդ հասկացությունը չունի, մարդը ֆրանսերեն տղամարդ, մարդ էլ կա, բայց արդեն տղամարդուց հետո։ 3 տարի հետո, երբ այդ ֆրանսիական դեկլարացիան ընդունվեց, մի ֆրանսուհի կար, Օլիմպ դե Գուժ, սա երևի առաջին ֆեմինիստան է եղել, գլխահատեցին նրան, հենց այդ ժամանակ։ Սա մի պրոյեկտ ներկայացրեց ասամբլեային, որպեսզի փոխեն տղամարդը, ֆրանսերեն լոմ, լա ֆամ, որ դարձնեն կնոջ և քաղաքացու իրավունքները, մի մեծ կուրիոզ է, մեծ կուրիոզ է, ուրիշ լեզուներում, մանավանդ ռուսերեն լեզվում այդ բանը չկա, ռուսերեն լեզվում կա չելավեք մուշինը, և երբ ռուսական դեմոկրատիան դա ընկալեց, սա պարզապես մի մեծ թուրիմացություն եղավ, մի մեծ թուրիմացություն, որտեղ մարդը և քաղաքացին, բյուրգերը,
նմանվեցին եւ մինչեւ այսօր նմանվում են, սա մեր դեմոկրատիայի սյունն է։ Եթե այդ բանը հանես մեր դեմոկրատիայից, ոչ մի դեմոկրատիա չի մնա։ Ես ուզում եմ ռուսական թեմայից հիմի անցնեմ այդ թեմային, որովհետեւ համարում եմ, որ սա ամենակարևոր, իմ համար սա ամենակարևոր պունկտն է։ Եթե ես համեմատեմ սա բժշկության հետ, եթե մենք նրանից ելնենք, որ այս թեման, որի մասին մենք հիմի խոսում ենք, սա մի հիվանդություն է, պրոբլեմ և հիվանդություն, ապա ճիշտը կլինի, եթե մենք փորձենք այս հիվանդությունը մի դիագնոզ դնել, այս հիվանդության դիագնոզը, և դիագնոզը կլինի հենց այդ, որ այս ոչ տարբերում այդ երկու հասկացության պատճառը այս ցիվիլիզացիայի կործանման։ Ես կփորձեմ դա բացատրել, ինչ նկատի ունեմ։ Եթե մի քիչ համբերություն ունենաք, մի քիչ խոսեմ, ինչ կան ուղղ խոսեմ, հետո մենք ունենանք հնարավորություն հարցեր տալ, դուք հարցեր կտաք ինձ, ես հնարավորի չափով կպատասխանեմ։ Հիմի պետք է մի բան ասեմ, ես հիմի որ ինչ ասելիք ունեմ, մի քիչ դժվար է, մի քիչ դժվար է, իմ մեղքը չի, ես կանեմ իմ հնարավորը, որ այդ դժվարը հնարավորի չափով պարզ ասեմ, հնարավորի չափով պարզ, ես ձեզ խնդրում եմ ուղղակի հասկացեք, հա, ուղղակի հասկացեք ու վերջ։ Զատ գործատա։ Հա, տեսեք ինչ բանը, որ մենք ասում ենք մարդ, մենք ի նկատի ունենք, նախ և առաջ մենք ի նկատի ունենք մի պրոբլեմ, որը միշտ լուծվել է, պատմականորեն լուծվել է երկու ուղղությամբ, առաջին ուղղությունը դա միջնադարյան ուղղությունն էր, հռոմեական, կաթոլիկական, կարելի ասել կրոնական, երբ որ մարդը հասկացվում էր ինչպես Աստծու էակ, մարդը Աստծու էակ, պատոբիե բոժի, ես չգիտեմ ոնց ենք, նմանակ, այսինքն օրիգինալը Աստվածն էր, մարդը կլիշեն էր, մարդուն հասկանալու համար պետք էր դիմել Աստծուն, և տարօրինակայինը, որ այդ դիմողները գաղափարել չունեին Աստվածովը, դե բայց իրանց թվում էր, որ ավելի հեշտ է մարդուն բացատրել Աստծո միջոցով, քան հակառակը։ Ամբողջ մի հազար տարի եղել է դա որպես մի շաբլոն, կլիշե, որ մարդը բացատրվել է այդպես, մարդը Աստծո նմանակ է։ Հետո եկան նոր ժամանակները, այդ նոր ժամանակները ավելացրեցին այս պարադիգմային, հռոմեական, կաթոլիկական պարադիգմային, ավելացրեցին մի նոր պարադիգմա, այս պարադիգման լիբերալ, անգլիական, ամերիկյան, ասում են ատլանտիկ, դա նշանակություն չունի, ոնց էլ անվանենք, մի նոր պարադիգմա է, ես եթե հիմի երկար բարակ չխոսեմ, պարզ կասեմ, սա մի շատ հետաքրքիր սիմետրիա է, զուգահեռ մարդու հասկացության ինչպես Աստծու նմանակ եկավ 19-րդ դարում, օրինակ դարվինիզմը, որ Աստծու փոխարեն կապիկը, էվոլյուցիան, Աստծու տեղը կապիկը գրեմ, այսինքն մի կողմից մարդ ինչպես Աստծու նմանակ, մյուս կողմից մարդ ինչպես կապիկից սերված, այդ էլ մի սխալի, որտև դարվինի մոտ ստույք մարդը ոչ թե կապիկից առաջ է գալ, մարդը կապիկա հենց, կապիկա, բայց գիտեք, որ կա ինտերնետում օպցիաներ հասկացություն, չէ, օպցիաներ, մարդը մի կապիկ է, բայց ուրի օպցիաներ, որոնք ուրիշ կապիկները չունեն, այդ օպցիաները հենց այն է, որ մարդուն մարդ է դարձնում, բայց ավելի շուտ ինչպես խոստովանանք ապագա, շատ հետաքրքիր է սիմետրիան հաշվի առնել, այս սիմետրիան կա նաև այսօր ամբողջ մեր աշխարը, ամբողջ մեր քաղաքակրթությունը, ամբողջապես, ես ի նկատի ունեմ Ամերիկան, Եվրոպան, ես ի նկատի ունեմ երկրագնդի այն մասերը, որտեղ այս թեմաները ուղղակի պրոբլեմ են, ոչ ամեն տեղ է սա, այս երկուսն է, մինչև իշխում են այս երկուսը, մարդը մնում է հարցանշան, հայտնի չի, մարդը ով է,
մի կողմից աստծո նմանակ, այսինքն երկնքից եկած, աստծո ստեղծած, մյուս կողմից էվոլյուցիոն ճանապարհով կենդանի. Մի փորձ եղավ 18-րդ դարի երկրորդ մասում, 19-րդ դարի սկզբին, դա գնաց ամբողջ 19-րդ դարով մինչև դարի վերջը և 20-րդ դարի սկիզբը, և վերջացավ առաջին համաշխարհային պատերազմի և երկրորդ համաշխարհային պատերազմի միջոցով. Դա գերմանական գաղափարն էր, ասենք, եթե մենք խոսում ենք Գյոթեի ու Շիլլերի մասին, դա մի ժամանակ է, որ Գյոթե ցայթ, այսպիսի մի հասկացություն կա Գյոթեի ժամանակը, ի նկատի ունեն ոչ թե միայն Գյոթեին, այլ ամբողջ այդ ժամանակի գերմանական այդ ոգու դրսևորումը, մինչև հենց 19-րդ դարի վերջը, 20-րդ դարի սկիզբը, որտեղ առաջին անգամ և ինչպես հիմի պարզվում է վերջին, փորձ տեղի ունեցավ մարդուն բացատրել ոչ թե Աստծուց և ոչ էլ կապիկից, այլ հենց մարդուց. Մենք հիմի դա չունենք, դա վերջացավ 1945 թվին վերջնականորեն, վերջացավ, այն բոլորը, ովքեր փորձում են այսօր մարդուն բացատրել ոչ թե Աստծուց և ոչ էլ կապիկից, այլ հենց մարդուց, շատ պարզապես գնահատվում են ինչպես ֆաշիստներ և նման բաներ, դա հնարավոր բան չի, դա պարզապես Եվրոպայում այսօր, եթե ոչ արգելված է, ապա վտանգավոր է, ուղղակի վտանգավոր է, ես գիտեմ ինչի մասին խոսում եմ, պարզապես նաև կարող եք սա ընկալել ինչպես մի փորձ, ինչպես մի, ոնց ասեմ, կյանքի, հա, այսինքն աբստրակցիա չի, այս երկուսը մնացել են, մինչև այսօր. Եթե մենք հիմի վերադառնանք պրոբլեմին, մարդ և քաղաքացի, մենք կտեսնենք հետևյալը, էվոլյուցիոն գաղափարը հիմի իհարկե առաջնահերթ է, մարդը ինչպես Աստծո նմանակ, դա կա, բայց դա միայն շաբաթ-կիրակի օրերով է, այսինքն բան չունի այսօր, դա էն ուժը չունի, այսօրվա ուժը, որտեղ մենք հիմի ոչ թե կրոնական պարադիգմայում ենք, այլ գիտական, և գիտականն էլ է դա, էլի գիտականը այդ էվոլյուցիան է, սա շատ ճիշտ բան է այդ էվոլյուցիան, Դարվինը մեծ, իհարկե շատ մեծ գիտնական է, բայց մարդը, որի մասին խոսում է բիոլոգիան, կենսաբանությունը, որի մասին խոսում է էվոլյուցիան, այդ մարդը մարդ չի, այդ մարդը հենց կենդանին է, Էրնստ Հեկելը, սա մի մեծ գերմանական դարվինիստ է եղել, Դարվինի ընկերը և նրա հետևորդը Էրնստ Հեկել, նա ամբողջ էվոլյուցիան բացատրում էր 22 բաներով էլ, աստիճաններով, 22 աստիճան, շատ մանրամասն անտրոպոգոնիա այս գիրկը ունի, որտեղ դա մանրամասորին նկարագրում է, թե ոնց են առաջանում կենդանի էակներ և ոնց հետո զարգանում են և բարթանում և այլ և այլ և հասնում է մինչև 22 աստիճանը, 22 աստիճանը դա մարդնա, Homo sapiens, բայց են մարդնա, որ կապիկա, դրանով Հեկելի անտրոպոգոնյան վերջանում է էվոլյուցիան, ահա եկավ 22 աստիճանը, և այդ է 22 աստիճանի, 22-րդ աստիճանի վրա առաջանում է մի էակ, որը մարդ է, բայց մարդ չի, հիմի ինչն է հետաքրքիր, մարդ չի կենսաբանական ամբողջ պարամետրներով մարդ չի, բայց ոնց որ ես ասացի օպցիաներ ունի, որոնք ապագա ունեն, այսինքն խոստովանանք, այսինքն դեռ ոչ ռեալիզացված, խոստումներ, այդ խոստումը գիտակցությունն է, լեզում, մտածելը, այսինքն բաներ, որ ոչ մի ուրիշ կենդանի էակ չունի, այս կապիկը ունի, 22-րդ աստիճանը վերջանում է ուրեմն իրականության, իրականորեն
ռեալ կենթանականի վրա, իսկ պոտենցիալ, ինչպես խոստում, ապագան դա մարդկային է, բայց հեքելը իր այդ գիրքը վերջացնում է հենց 22-ով. Պոլ Տոպինար, դա մի մեծ ֆրանսիացի անթրոպոլոգ էր 19-րդ դարի վերջին, ինքը գրախոսեց այս հեքելի գործը, գիրքը և մի շատ սրամիտ դիտողություն գրախոսության մեջ, մի շատ սրամիտ դիտողություն արեց, որ Հեքելը հանճարեղ էդ 22 էդ աստիճանը հանճարեղ նկարագրելուց, հետո մոռացել է 23-ը չկա իր մոտ, այդ 23-ը ասում է Տոպինարը, մի աստիճանը, որի վրա փայլում են Լամարկը և Նյուտոնը, այդ երկու անունն է տալիս, դե մի կարող էր ասել նաև Շեքսպիրը, օրինակ, հասկանում եք, որտեղ գալիս է ինդիվիդուացիան, այսինքն 22-րդ աստիճանը այնտեղ մարդը դեռ գատունք, տեսակ, էկզեմպլար չի, նի պաշտուչն է, ոչ թե ինդիվիդուալ, այլ ընդհանուր. Այդ 23-ն է հետաքրքիր է, էլի, մենք եթե մարդ ենք, այդ 23-ից ենք մարդ, մինչև 23-ը, 22-ի, մինչև 22-ի սահմաններում, մենք մարդ չենք, և ես երբ որ դա ասում եմ, ես ոչ թե վիրավորական իմաստով ունեմ, կամ ինչ-որ հայոյական, ոչ, սա պարզապես մի փաստ է, մենք մարդ դառնալ դեռ ունենք, սա մեր ապագանը, սա մեր խոստումն է, սա մեր վերջապես գերմանացիները ֆիխտ են ասում են բեշտիմում, այսինքն կոչումը, մարդ սա բանա, նազնաչենի, հենց, այսինքն մարդ, որ ծնվում է ինչպես մարդ, ռուսոյի դա հիմար այդ ներոցում, ամեն մի ծնվածի պաստից մարդ չի սա, սա բանա, սա 22-ն է, հեքելի 22-ն է, այդ 22-ը, բայց իհակարակ բոլոր կենթանի էակներին ունի այդ պոտենցիաները, ունի այդ խոստումը, ունի այդ խոչումը, մարդ դառնա, կդառնա թե չէ, դա բաց հարց, դա բաց պերսպեկտիվա է, դա ոչ ոք չգիտի, մեկը կդառնա, մյուսը չէ, ստեղ հնարավոր չի, սա ինչ-որ մի պատասխան գտնեմ սրան պաուշալ, այսինքն ընդանուր, այսինքն որպես մարդ մենք երեխա ենք, որպես մարդ մենք էմբրիոն ենք, լավագույնները մեզանից երևի երեխա, լավագույնները, այսինքն հիմի տեսեք ինչում է հետաքրքրությունը, կենսաբանորեն կա հասակներ, մարդ երեխա է, հետո մեծանում է, հետո ծերանում է, սա խապուսիկ բանա, որովհետև մենք այդ կենսաբանականը տարածում ենք մարդկայինի վրա և մենք մտածում ենք, որ երեխան երեխա է, իսկ երբ որ դառնում է օրինակ 30 տարեկան կամ 40, 50, 60, 70, 100, հա ինչ, 100 տարեկան երեխա, չեք մտածում, չեք պատկերացնում ձեզ, 100 տարեկան կրծկեր պրոֆեսոր, ինչքան եմ տեսել, լուրջ բան եմ ասում, մանուկներ, այսինքն մարդկայինը 23-րդ աստիճանը, 23-րդ աստիճանը կրծկերի աստիճանը, այսինքն չկա, բացարձակապես չկա, բայց, հիտր ես ոնց է անում, խորամանկությունը կանում անգրանում, որ այդ դեֆեկտները ծացկվում են կաղաքացու գաղափարով, կաղաքացին տարբերվում է մարդուց, նրանում, որ կաղաքացին երեխա չպտի լնի, մի կաղաքացի, որ երեխայա, կաղաքացի չի, կաղաքացին պտի լնի, եթե լավ կաղաքացի է, նա պտի լնի անպայման, հասուն, անպայման, և գիտակ, բայց սա իլուզյաները, այդ իլուզյաները նորմալ են,
որտեղ առանց այդ իլյուզիաների մենք չենք ունենա քաղաքական կյանք, մենք չենք ունենա ընդհանրապես հասարակություն, ընդհանրապես չենք ունենա։ Սա մի իլյուզիա է, որ ոնց ձեզ ասեմ, ոնց որ դասարանում, եթե մի հանճարեղ դասատու, հանճարեղ դասատու ինքը տեսնում է, որ երեխաները, դասարանի երեխաները երեխա են, այսինքն եթե մենք վերցնենք, որ հետամնաց դասարան է, կան չէ այդպիսի ինչ-որ պրոբլեմներ, անգամ դա որ բելինդատ գերմանացիներն ասում են, հետամնաց, բարացիորեն հետամնաց երեխաները, ինչ է անում լավ դասատուն, խո իրանց չի անվանում այնպես, ինչպես իրանք կան, լավ դասատուն էն է, որ իրանց շանս է տալիս, այսինքն օշիկը պետք է մի համար մեծ լինի, չէ, այսպես էլ, այսինքն այդ աշխատանքի մեջ այդ շանսը տալիս է, հիմի հարցը նրանում է, թե երեխան ինչ կանով այդ շանսը կոգտագործի և կհասկանա, իվերջո կհասկանա, որ սա պատրանք է, իվերջո սա պատրանք է, բայց սա շանս է, որտև զարգացման ուրիշ տարբերակ գոյություն չունի, այսինքն, ես հիմի կփորձեմ սա բանաձևով ամփոփել, մենք մեր մարդկայինով մենք դեռ չենք սկսվել կամ նոր սկսվում ենք, մեր քաղաքացիականով մենք լավ էլ սկսվել ենք, շատ լավ սկսվել ենք, այսինքն երևի 16-17-րդ դարից, անգլիական հեղափոխությունից, ֆրանսիական հեղափոխությունից, միջնադարից հետո այդ քաղաքացիականով հենց հասուն առանցներ ենք, ամբողջ պրոբլեմը նրանում է, որ սա ոչ թե մեկ և երկուս, ասա մի էակի մեջ, այսինքն մարդ կոչված էակի մեջ, այս երկու տարբերությունը միաժամանակ տրված է, միաժամանակ, սա դիսոնանս է, սա մի այլանդակ դիսոնանս է և պահանջվում է ահավոր գիտակցության ուշ, որ մարդը կարողանա դա տանի և այդ բանը տարբերի, գիտեք ինչ, համասարանում ունեի մի դասախոս, շատ իմպոզանտ դասախոս է, ինչ-որ մաներ գալիս, ինքը դասախոս է, այսինքն դասախոսը լավ է, երբ որ ինքը կայնացա ամբիոնի առաջ եմ դասախոսում է, այդ ժամանակ ինձ դախասա դասախոս է, այսպես փորոքցած միլուկել ուներ ու շատ պատետիկ հիմարություններ էր ասում, շատ բայց էր, մի անգամ իրան տեսանք կողքի խանութում, ուրեմն երշիկ էր արում, այդ երշիկ առնելուց իրա տեսքը էլի դասախոսական էր, այսինքն ինքը դասախոսում էր այդ բանի կողքը, նույն ձևի ոչ մի բան չէր փոխվել, մենք որ հետևում էինք, որ ինքը շուր եկավ գնաց, այդ երիտասարդ աղջիկ էր վաճառողը, այս ենց ցույց տվեց, մի հարցում լուծեց, այսինքն մի ակնդարտում պրոբլեմը լուծեց, ինքը տարբերում էր, չէր տարբերում մարդկայինը և քաղաքացիականը, հասկանեք, ինքը որպես դասախոս, սա իրա մասկանա, դիմակնա, սա մի դիմակա, ինքը այդ դիմակը տիրապետում են, իհարկե լավա որ տիրապետի կամ չէ, դա կարևոր չի, բայց ինչ կանով, որքանով ինքը այդ դիակը կրում է, ինքը մի բանի մեջ է, բայց այդ դիմակը, հետո հանում է, տատս ասում էր, հորս մայրը, ասում էր, տղաջան, օրվա մեջ սրանք խապես, գիշերը որ գնաս յորգանի տակ մտնես, ում պտի խապես, էսա, այդ են պահնա, որ դիմակը հանում ես, դիմակը որ հանում ես, դարնում ես դիակ, ես ձեզ խնդրում եմ, ես վրիպում էր, բայց ինչ-որ մի իմաստ կար ես վրիպման մեջ, որտև ինչ անշանակում դիակ, ինչ անշանակում մա, երբ որ ես ամբողջ ես, բոլոր ռեկվիզիտը, թատերական ռեկվիզիտը վերանում է, համում է ու էլ դիմակ չկա, որ դիմակ չկա մնում է, ես չգիտեմ ինչ անում, մարզից մարզ տարբեր է, շվեցարացիք ասում են կանտոնից կանտոն տարբեր է, էլի, նայած, ես դիլեման գոյություն ունի և մենք էլ ինչ-որ մենք այսօր ենք ապրում, նայեք ինչ է տեղի ունենում, սոցիալական կյանքը Մարքսից, մինչև Մարքսը դա կար արդեն, բայց Մարքսից համարվում է, որ ամբողջ
կյանքը, որ մենք ասում ենք կյանք, մարդկային եւ այլն եւ այլն, սա սոցիալական է։ Բացի սոցիալականից գոյություն չունի։ Էությունն է սոցիալ։ Էությունը, այո։ Այսինքն մարդը սոցիալական էակ է։ Մարդուն նմանացնում են քաղաքացու, քաղաքացու հետ, այսինքն վերածվում են քաղաքացու մեջ։ Եվ մենք ունենք հետևանքներ, որ երևի եթե այս երկրագունդը, երևի ես, եթե այս աշխարհը վերանա, իսկ հնարավորությունը երևի ամեն օր ավելի ակնհայտ է դառնում, որ կվերանա, ապա նրանից կվերանա, որ մենք դա չենք տարբերում։ Մենք չենք տարբերում, որ մենք պարզապես մանուկներ ենք կամ կրծքեր երեխաներ, որոնք աշխարհի ես չգիտեմ ինչ են, ճակատագրները, որոշում ենք։ Սա կախված են, կապված են նրա հետ, ինչ կարելի է համանել պոլիտիզացիա, պոլիտիզացիա։ Գոտֆրիդ Բենը, ես չգիտեմ, գիտեք, սա մի մեծ գերմանացի բանաստեղծ է եղել, սա մի անգամ ասեց, որ ամենասոսկալի գաղափարն է Եվրոպայի համար Արիստոտելի միտքը, որ մարդը սոցիալական կենդանի է։ Դրանից ասում է սկսվեց Եվրոպայի գործանումը այդ մտքից, որ մարդը սոցիալական կենդանի է, մարդը սոցիալական է, մեկ երրորդով մարդը սոցիալական է, ինչպես իրավունքի սուբյեկտ։ Իրավունքի սուբյեկտ ասելով ես նկատի ունեմ, մենք բոլորս ապրում ենք միասին, եւ որքանով միասին ենք ապրում, մենք սոցիալական ենք, բայց մենք ապրում ենք ոչ թե միայն միասին, մենք ապրում ենք նաեւ առանձին։ Մեկ միասին, մեկ առանձին։ Մեծ պահանջ կա, որ միասին լինենք, բայց ոչ պակաս պահանջ կա, որ առանձնանանք, առանձնանանք։ Այն պահին, որ մենք իրարից առանձնանում ենք, մենք դատարում ենք սոցիալ լինել։ Մենք սկսում ենք մարդ լինել, բայց այդ մարդ լինելը, եթե որպես պրոբլեմ չի գիտակցվում, ապա ոչ մի բան չի արվում։ Դուք պատկերացրեք, ինչ մի հետաքրքիր երևույթ է։ Եթե ինձ մեկը ասի, որ ես չեմ կարող տենիս խաղալ, ես կասեմ, այո, չեմ կարող, պրոբլեմ չկա։ Եթե ինձ մեկը ասի, որ դու չես կարող դաշնամուր նվագել, կասեմ, էլ չեմ կարող, պրոբլեմ չկա։ Չիներել խոսել, չեմ կարող, ինչ կհել, հազար բան չեմ կարող, բայց որ մեկը ինձ ասի, դու չես կարող մտածել, ես կվիրավորվեմ։ Ինչու՞։ Սա է պրոբլեմը, որովհետև այդ մտածելու մեջ նստած է մեր մարդկայինը, մեր մարդ լինելը, և մենք վիրավորվում ենք, որովհետև երբ նմանեցնում ենք, հավասարացնում ենք մարդկայինը և քաղաքականը, այդ մտածելու պրոբլեմը, այդ մտածելու օպցիան, պոտենցիան, որ մեզ միայն մարդ է դարձնում, մենք համարում ենք դա էլ հենց կատարյալ, դա էլ հենց եղած։ Այսքանից հետո ես նորից ուզում եմ վերադառնալ Ռուսաստանին։ Այս պրոբլեմները, որի մասին ես հիմի խոսում եմ, սրանք ռուսական պրոբլեմներ չեն, սա արևմտյան պրոբլեմներ են, սա արևմտյան փիլիսոփայություն է, մոտավորապես 16-17-րդ դարից սկսված, մինչև մեր